Բարի երեկո, սիրելի տիկիտակայիստներ։ Այո, ես այստեղ եմ նրա համար, որովհետև դուք ինձ կարոտել եք, որովհետև սպասում եք մեր ջեքպոտյան հերթական խաղարկությանը։ Իսկ ես այստեղ եմ, որ ձեզ տեղեկացնեմ մեր ջեքպոտի պայմանները, որովհետև մենք միթեթև հեշտացրել ենք ձեր համար, որ դուք ավելի հեշտ ու պարզ ճանապարհով հնարավորություն ունեք շահելու ջեքպոտը։ Դե, չենք մոռանում Cyber Hub-ի Instagram-յան edge-ի մասին, բնականաբար բաժանորդագրվում եք edge-ի վրա։ Edge-ում կտեսնեք այս վիդեոն, լայքում են, կոմենտերի մեջ ընդամենը դնում ենք պլյուս։ Եվ ամենակարևոր պայմանը, դուք պարտադիր պետք է ունենաք Easy Wallet հավելված, որի միջոցով ձեզ կփոխանցենք ձեր շահած գումարը, այսինքն մեր ջեքպոտը։ Եվ ամենակարևորը, Easy Pay ընկերությունը կրկնապատկել է մեր ջեքպոտը, եւ նախին 50,000 դրամի փոխարեն դուք հիմա հնարավորություն կունենաք շահելու 100,000 դրամ, այսինքն կրկնապատված ջեքպոտը։ Ինչպես որ բացմի թողեք մեր ջեքպոտները, որովհետեւ 50,000 դրամը դարձել է 100,000 դրամ։ Միազգային հավաքականում Մարտինը Մարտինը խաղը։ Մարտինով էր։ Հերթական հաղորդման հյուրնա Պետրոս Ավետիսյան, նո ակումբի հարցակվող։ Պրիվետ։ Դու գիտեիք ինչա նշանակում կլուչի ծանրակ։ Օրո։ Արա Ձիբալա ոնց է խաղած բանը, տարոնը ոսկանյանի։ Մի հատ գոլը խփեմ գոնե Ձիբալայի ձախը, մի հատ դալի, օրը վրոտը խելա հեղա։ Ինձ թվա խաղը 10-ից է, 10-ը դուք անջատ եք կամերաները։ Փարքե օկնեցեք, օկնեցեք։ Էնա Փյունիկի ֆուտբոլիստը նստած անդե, Ճաղարյանի սիրած ֆուտբոլիստներ։ Ավել գոլ ախտում կրում են, չէ՞ այտենս խառը օրենքներն է, չեմ ասում, քի այտենս լինում։ Ոնակ Հայաստանի առաջնում երկար տարիներ այտենս չի եղել։ Նոայի կազմը վերջացել է Նոայի հետ։ Ոնց վերջացել է, լուրջ։ Հա, եթե եվրոպական ակումբներ լսում եք, օգնել։ Բարև ձեզ, հարգելի։ Մուտքը զույգերով է։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, բարև ձեզ, իմ սիրելի տիկիտակայիստներ, հերթական գազան հաղորդում ունենք, ֆուտբոլային հաղորդում ունենք, որտեղ իրականում ֆուտբոլը դա մեր սիրելի սպորտն է, եւ իմ հերթական հաղորդման հյուրն է Պետրոս Ավետիսյան, նո ակումբի հարցակվող եւ Հայաստանի ազգային հավաքականի հարցակվողների տեխնացու, եւ ասեմ ավելին, չեմ ուզում Պետրոսին շատ գովան, բայց չինում չգովար, որտեղ ինքը մեր ազգային հավաքականի եւ ազգային առաջնության ամենամակարդակով եւ ամենա Ես դու հանդիպ դժվար է դες բաներ ասել, բայց ամենասիմպաթիշնի ֆուտբոլիստներից մեկն է։ Պրիվետ։ Ապրես Պետ ջան, որ մեզ եկել է հյուր, մեր հերթական հաղորդումն է։ Այ դու մի ժպտա, դու բան մի խոսա, այո, քո Դու անտա ժպտա մեր հետևորդներ հանդատես կնայեն, ու կարաս բան չխոսաց, ուրեմն Տարոնն էլ Ոսկանյան բան չեր խոսում, դե Տարոնն այնքան շատ չնայեցին, ինչքան քեզ, բայց հաստատ վստահ եմ, որ քեզ ավելի շատ կնայեն, էլի։ Տարոնի մնգերն է, դες բաներ մի ասեք, ցավոտան իր հասցեին։ Ուրեմն դե բնականաբար խաղում ենք ֆուտբոլ, խոսում ենք լիքը-լիքը кайֆ թեմաներից ու ուզում եմ իմանամ, գիտեմ որ դու PS-ի սիրահար ես, բայց ֆսոտկի FIFA-ն շատ ավելի ինքը մի քիչ ավելի լավն է ինձ թվում է։ Արի ընտրենք թիմերը, ես գիտեմ որ ուժեղ ֆուտբոլ ես խաղում, քո հետ շատ դժվար է լինելու։ Ինչ թիմ ես պատրաստում ինձ դեմ դիմակա ես։ FIFA երևի երկրորդ անգամ եմ խաղում։ Դենց է, շատ սեղանի տենիսի կանոնն է, որ չեմ հիշում երբ եմ խաղացել։ Հա, երբեմն խաղացել չեմ հիշում, էլի դրա համար ուզում եմ նախորոք ստրախովկե քանի, էլի։ Ինչո՞ւ ենք խաղում։ PSG-ով։ PSG-ը։ Օրո, հիշում եմ ինչ տիպ էր Փարիզի կենտրոնը փակ, երբ որ Մեսին պրեզենտացիա են անում, ես ամառաշտում մաղթում եմ քեզ, որ կապ չունի որ ակումբում կլնես, իրականում թող բոլոր ֆուտբոլիստներին այտենց լուսաբանեն, այտենց սիրեն, այտենց հարգեն, ոնց որ Մեսին, որտեղ Մեսին ոնց ալմոլորակային, ինքը ալմոլորակային է, ֆանտաստիկ է Մեսին։ Դե PSG-ի դեմ ինչով խաղամ։ Շվեյցարիա մտնենք։ Չէ, լավ է, շո խաղամ։ Դե լավ, արի Յուվենտուս դնեմ, ուրեմն եթե դե Պետրոսը լավ է խաղում, ուրեմն բնականաբար ես խաղամ Յուվենտուսը, որ գոնե մի թեթև դիմակա եմ այդքան շատ։ Դու քանի որ հարցակվող ես Պետրոս ջան, ես ինադու եմ ես Մայքեն հակել, սա մեր ազգային հավաքականի Դավոյի Մայքենը Տերտերյան, ու եթե չեմ սխալվում, մի ակումբ խաղացել ես, չէ՞ Դավոյի Տերտերյան։ Արատ Արմենիա։ Արատ Արմենիայում խաղացել ես։ Չենք խաղացել մենք իր հետ։ Չէ։ Հիմա նոր ինքը Արատ Արմենիայում։ Չեն խաղացել իր հետ, բայց ոչինչ, ես Փյունիկում խաղացել եմ։ Փյունիկում խաղացել եմ։ Փյունիկում։ Ռեֆորմ եք։ Էնա Փյունիկի ֆուտբոլիստը նստած անդե, Ճաղարյանի սիրած ֆուտբոլիստներ։ Ա, այտենց։ Ամեն դաշտիկ է, սաղ ասելու եմ, ապե, գիտեք, վերանս փագելու եք, Եվրոպա մեզ նայում են։ Փրկե օկնեցեք, օկնեցեք։ Եթե Եվրոպայի մեզ նայում են, բայց դաշտի կենտրոնում պենալը, բանը, շտրաֆերն ու տանում պենալը ընդեմ Ճաղարյանի հատով 10 անգամ չեմպիոն դարը են անստած ընդե։ Այո, սկսում ենք մեր լեգենդար հանդիպումը, ֆուտբոլային հաղորդում ունենք ու դա շատ կարևոր է, հաղորդում ֆուտբոլիստի հետ, ֆուտբոլիստ, որը երկար տարիներ անցկացրել է, իր ամբողջ կյանքը անցկացրել է դաշտում, կարելի է այսպես ասել, ու ես ուզում եմ միթեթև դու ինքդ խոսես
Չի ասում, չեմ հասում, չու բաներ ամիս չի լանում։ Տեսագորը։ Այո, մի փոքր խոսես քեզնից, որտեղից է սկսել քո կարիերան եւ ընդհանրապես ով է կամ ինչն է դեր խաղացել, որ դու քո որոշես, որ դառնալու ես ֆուտբոլիստ։ 5 տարեկանից եմ սկսել ֆուտբոլ խաղալ, հիմիկվա, Ուրարտու մարզի դպրոցում եմ սկսել։ Բան անց, մոլացա Սեբաստիա Համայնք, հա՞ ճիշտ եմ հիշում։ Հիմա բան, հիմա Ուրարտու եմ դարը։ Ոչ չեմ նա դարպասին կանած, խնդրում եմ մեր մոնտաժնիկին, շատ եմ խնդրում էլ իմ ընկեր, կդնես ես գոլը, որ տենաս, որ սա Բուչևի թողած գոլի նման էր։ Բուչևա թե Բուչնև։ Բուչնև։ Չեմ մանում, դուք իմանաց, ես ինչ իմանամ, հիմա մոնիչ տարբերություն Բուչևա թե Բուչնև, մեկա գոլը թողումը կրվում ենք, գնաց, ուրեմա սկսել ենք Ուրարտուից, այսինքն բանանց, բայց կարևորը որտեղ է հիմա խաղում, չէ՞։ Բաբշե կապ չունի որտեղ է սկսել, բայց գնաց։ Հիմա խաղում եմ ՊՍԺ-ով, 1-0 հաշվում։ Ահա։ Ա, չի ուզում ամը տա, ես կոնտրակտներ կարող եմ միամիտ պրավալ, այդա, տես ամիսը 50-60,000 եվրոյի։ Դե ասա, լավ, հլա տեսնենք։ Հիմա ունեմ առաջարկ, ես նայի։ Եկել է հատուկ դրամը։ Հենց առաջարկ ունի։ Պայմանագրով եկել է։ Պայմանագիրն հենց մաշին մեջ դրա, կապոտին դրած է, ստորագրում է պրոստը։ Նարսակի վերջի հաղորդումն է նկարվում Նոայի կազմում։ Պայմանագիրը վերջացել է Նոայի հետ։ Ո՞նց վերջացել է, լուրջ։ Հա, եթե եվրոպական ակումբներ լսում եք, օգնել։ Սլովանից Տիկո Բարսեղյան, Տիկո ջան, օգնի, օգնի։ Բանին ասա, վայսին ասա։ Ահա, հետո ի՞նչ եղավ հետո Ուրարտուից հետո։ Ուրարտու չէ, բանանցից հետո ի՞նչ եղավ։ Բանանցից հետո տեղափոխվեցի Փյունիկ։ Այդ լավ վախտերով թե վատ վախտերով Փյունիկի։ Փյունիկի։ Օրո։ Օրո գլուշ կոնը կան, չեմ, ախեմ շիլ, ախեմ դրախեմ, հա։ Փյունիկում, չէ, նորմալ վախտերով։ Չեմպիոն դարձ Փյունիկի հետ։ Չէ։ Չէ, ասես նորմալ վախտերով չէ, Փյունիկի վախտը մարդիկ 10 անգամ չեմպիոն են դարը, դու ոչ մի անգամ չեմպիոն չես դարը, դրա համար լավ չի հետը։ Այդ տեղափոխի Արատ Արմենիա, այ Արատ Արմենիա չեմպիոն դարը։ Օ, Արատ Արմենիա, ես գիտեմ, որ քո կարելի ասել լավագույն տարիներից, չէ, լավագույնը հետո եղել, միչև այդ լավագույնին հասնելը, ինձ թվում է Արատ Արմենիան լավ տարիներ է անցկացրել։ Հա, Արատ Արմենիայով դուրս եկանք փլեյով։ ԱԻԿ ակումբին, եթե չեմ սխալվում, 2 գոլ է սխփել, ճիշտ է, որը ԱԻԿ-ը բավականին լավ ակումբ է, կարելի է ասել, ու միշտ UEFA-ի առաջնություններում բարձրագույն տեղեր է զբաղացնում։ Եվ պատմիր ինձ մի քիչ քո զգացողություններից, էլի։ Դոպե։ Միրոպե ռոնա։ Ես նա խաղա 10-ից, 10-ից է կանջը դե կամերաները։ Դու կարաս խաղաս, ես պատմեմ, միչե։ Ահա, ես այն ժուրնալը հավասարվենք։ Արա տարմեն, 2 տարի է խաղացել Արա տարմեն, չեմ սխալվում։ Արա տարմեն ես խաղացել եմ 1 տարի։ Ահա։ 1 տարում պատմություն գրեցիր։ Քո գոլերի արդյունքում Արա տարմենան գնաց բավականին առաջ UEFA-ի այդ որակավորման փուլում։ Ամբողջ թիմով արեցինք, սկզբից ԱԻԿ-ի հետ։ Համեստության գագաթնակետ։ Նայեք, համեստը ոնց է արվում։ Մեր գոլերը խփում, ասում սաղմենք են կարը։ Սա հարց չկա, ասում, այն ինչ աշխատելիս պիսվել է սաղի հետ, հասկացա։ Բայց ամենահիշող խաղը վրացական սաբուրտալոյին, որ հենց Վրաստանում 2-0 հաղթեցինք, Հայաստանում 2-1 պարտվեցինք, հետո Վրաստանում 2-0 հաղթեցինք։ Ամենահիշողը երևի այդ գոլն էր, որ կարողացանք դուրս գալ փլեյոֆ։ Ոնց այդտեղից է գնալու։ Ոնց Իրանը ներկայացնում հենց ՊՍԺ-ի կազմում։ Վաղը միսօր Մբապեի տեղը ինքը կլինի, ոչինչ կտենանք վերտալյոտերումս Փարիզի կենտրոնը կփակեն, բան չկա։ Վրացիկին չախեցինք, կարելի ասել, հետո։ Ամենից ուն չանես չախել, ես ասա չախել։ Հետո արդեն Լյուքսեմբուրգին, Լյուքսեմբուրգական Դուդելանժին, Դուդելանժին։ Այդ Դուդելանժն է, որ չստացվեց։ Հա, այդ վերջում չստացվեց, էլի։ Այդ գյոզալական դյուդելանժն էր, որ ձեր տեղը Ալաշկերտը գնաց հաջորդ տարի, էլի, մի հատ ավել եմ, ու վերջի որակավորման փուլից ավել, էլի։ Եվ դյուդելանժի հետ ինչը խանգարեց ձեզ, որ կարայք, ամեն ինչ արած էր, մնում էր, չգիտեմ, մնում էր խաղայք։ Իրանք մեզնից մի հատ շատ գոլ խփեցին, պենալներ եղավ։ Հա, տենց ալի մենակ է խանգարում։ Ավել գոլ ախտում կրում են, չոտենց խարը օրինքները չեմ մանդխի ատենցնում։ Ունակ Հայաստանի առաջնում երկար տարիները տենց չի էր, կապ չունի ովա գոլ խպեի, թե կրել նա այսենք օրինակի մար Արտուրի, հիդի գայրի անգամ չգիտեմ, ով կարեն ժամանակ տղեկից։ Մի հատ գոլ խփեմ գոնե Ձիբալայի ձախը, մի հատ դալի, ոս վրոտոր խելա հեղա։ Արա իմսյած վրատարն է, բուֆոնից հետո բուֆոնի տղենա, Դոնարումանա, բայց տեսեք ինչ անում իմ հետ։ Հասկացա։ Արա Արմենիայից հետո ինչ արեցիր։ Արա Արմենիայից հետո տեղափոխվեցի Տոբոլ,
Տոբոլը ղազախ։ Հա։ Ինչ կար ձմերով, նումերով եմի շլավ է սա։ Մեքենա է տանում ընդը։ Մեքենա է գործ Հայաստանից, Սովետաշինից մեքենաները բոլոր գնում էր, ոնց որ բիզնեսը քո ձեռն էր, հասկացանք։ Մենաշնոր, այո, բայց մենաշնոր այլևս չկա Հայաստանում, անից որ դու սկսես ֆուտբոլով զբաղվել, հասկացանք։ Դե այնտեղ շատ լավ փորձ էր, դարձա Ղազախստանի փող չեմպիոն։ Շատ լավ ակումբ էր Տոբոլը։ Իսկ դու գիտեիք, չգիտեիք։ Օրո։ Արա ձիբանը ոնց ու խաղաց բանը տաունը ոսկանյան, այս ինչ ես անում, ողբերես, հասկացա։ Տոբոլը դարձրեց փող չեմպիոն, դա միսա բավականին լավ ռեզուլտատ է, որովհետև Ղազախստանի առաջնորդ անկախամիջից մեզնից ուժեղ է, երևի կարելի է տենց ասել։ Հա, մոտ 12 տարի Տոբոլը չէր դարձ, երկրորդեղ չէր գրավել, վերջին անգամ երկրորդեղ 2010 թվականին էր գրավել։ Էլի ամբողջ ակումբ արեց, դու չարեցիր։ Դե հա։ Քանի գոլ է սփռ Ղազախստանի առաջնությունում, երբ որ դարձել եք փող չեմպիոն։ Ղազախստանի առաջնությունում հենց խփել եմ մի գոլ ու մի փոխանցում։ Այսինքն թիմն արել, ցտկի դու չես արել։ Հասկաց, այս անգամ ճիշտ ասեց, էլի իրականում թիմն արել, ինքը ոչինչ չի արել, մի գոլ ոնց որ մի գոլով մի չեմպիոն չեն դառնա։ Այո, մի ծաղկով գարուն չի գա, հենց որ Տոբոլը մի գոլով չեմպիոն չի դառնա։ Տոբոլից հետո եկել ես մեր շատ սիրելի, ուխ, մեր շատ սիրելի Նոա։ Տոբոլից հետո, նայք, ուրեմն կարիերան անցել է, վերապատրաստվել է, հասել է մի հատ high level-ի, ու եկել է Նոա, որտեղ Նոա էլի։ Շատ, իսկ Նոյեմ գիտեմ, որ շատ ծանր վնասվածք է ստացել, ուսի կոտրվածք։ Հա, պարապմունքի ժամանակ անրակի կոտրված կտացա, մոտ երկու ամիս բաց թողեցի դրա համար։ Ինչի կոտրված? Կլուչիցայի։ Բայց հայրին ինչ ասի։ Անրակի։ Անրակ? Դու գիտեիք ինչ նշանակում կլուչիցա, անրակ։ Ես որ վնասվածք չստանա, երևի ես էլ չեի իմանա։ Անրակ, այո, այո, տրավմատոլոգները բացատրել են Պետրոսին, որ դա կոչվում է օնրոկ։ Իսկ դա օնրոկ է, որ բանա է դա։ Ահա, դիտա, այստեղի։ Գիտեմ, դա այդ ինչ կապում է։ Անրակ, հասկացա։ Եվ հետո Նոայի ինչ արեցիր, ինչ ունենք Նոայի հետ արած։ Նոայի հետ դարձանք փող չեմպիոն։ Կես տարի խաղացում ենք դարձանք, մի քիչ շերիքից է չեմպիոն դառնանք։ Ու դրանից հետո Եվրոպա լիգայում խաղացին կուպսի հետ։ Դրանից հետո նոր առաջացած սկսվեց այնտե ժամանակ։ Կուպսը Եվրոպա լիգայում առաջին ու վերջինն էր, թե։ Հա։ Ֆինլանդական կուպսի հետ։ Ֆինլանդական դրամա վերջինն էր, թռչեցինք, դուրսը պարտվեցինք ու դուրս մնացինք։ Իսկ մի բան չփոխում էր առաջնությունը։ Տանը հաղթում ենք, դուրսը պարտում ենք։ Իսկ այս պահին ես վստահ եմ, որովհետև քո կյանքի լավագույն կոնտրակտն է հենց մտերիմ ունենալու, այս տարեկան կոնտրակտ ավարտվել է, ու դու ելի կմնաս Նոայում, չէ՞։ Դե տեսի, ես վստահ եմ, որ դու Նոան քեզ լավ ես զգում։ Ու գիտեմ, որ նաև Չէ, եթե ճիշտ Նոայում ես շատ լավ եմ ինձ զգում, շատ լավ ակումբ է Նոան, ինձ շատ բան է տվել։ Շատ ուրախ եմ միշտ հանդես գալ Նոայի համար, բայց եթե ինչ-որ եվրոպական ավելի ուժեղ առաջնությունից հրավեր ստանամ, շատ ուրախ կլինեմ ավելի ուժեղ ակումբում, ավելի ուժեղ առաջնությունում հանդես գալ։ Դե բնականաբար կապակին կանում, հա, իհարկե, Նոան ֆանտաստիկ ակումբ է Հայաստանի առաջնությունում, ասեմ ավելին, Նոան իրոք եմ ասում, Նոան տարբերվում է նույնիսկ իր ավտոբուսով, ասեմ, ես ինձ որդում, որ ակադեմիայում տանում եմ պարապմունքի, տեսնում Նոայի ավտոբուսը, ուզում նորից հիշեմ իր ֆուտբոլային տաները, ֆուտբոլիստ դառնամ կամ ուզում որդից ֆուտբոլիստ դառնամ, որտեղ Նոա ակումբից ձեր ֆուտբոլիստներից էլի հյուր ունեցել եմ, Ալեքսանդր Կարապետյան, ազգային հավաքականի հարցակվող, ձեր քո կոլեգան, եւ բավականին լավ հաղորդում ենք ունեցել ու ասեմ ավելին, ունենք շատ լավ նվեր, ձեր ունեցել եմ շատ լավ նվեր ձեր տնօրինության կողմից, Արտուր Սահակյանի շատ լավ նվեր ա տվել, ձեր էկիպիրովկեն, շարֆը, մայկան, որը մեր հետևորդներից մեկը հաղթեց, մեր շնորհակալ ենք Նոա ակումբին, շնորհակալ ենք ձեզ, որ դուք կաք ու միշտ այդպես հետաքրիր կերպով փորձում եք մատուցել Հայաստանի առաջնությունը։ Ավարտվեց առաջի խաղակեսը, չեմ իմանում քանի 0 հաշվով։ Եկեք, եթե դուք չեք ուզում հաղորդումը նայեք, եկեք 4-4 սարքեմ։
Եթե ուզում եք հաղորդում ունենք, ես խոսամ թե դառնա 8-0, էլի։ Հենց որ, այո, առաջ խաղակես արձանագրենք, որ Յուվենտուսը պարտվում է ՊՍԺ-ին 0-4 հաշվով, տանը Դելի Ալպում Արզադաշտում, բայց դուք միչև կդիտեք մեր պրոֆեսորին, մենք լիքը բան ունենք Պետրոսի հետ քննարկելու նոր կոնտրակտի հետ կապված։ Դուք դիտեք մեր պրոֆեսորին, որը ձեզ կներկայացնի մեր շաբաթվա top coefficient-ները, լավագույն խաղերը ընտրում, այդ մարդը աշխատում է, նայեք նրան, որովհետև իրականում դուք հադրուկ կատարելով գոնե կունենաք 66% ճշտությամբ հադրուկներ, եթե ոչ 99%։ Այնպես որ դուք դիտեք պրոֆեսորին, իսկ մենք քննարկենք Պետրոսի կոնտրակտի նյուանսները հետագա։ Ոգցեն սիրելի տիկիտակայիստներ, սիրելի հետևորդներ, այո, հեսա մոտենում է Սիրո տոնը, Սուրբ Վալենտին, Սուրբ Սարգիս եւ իհարկե նմանատիպ շատ-շատ տոներ, բայց վստահ եմ, որ մեզ բոլորիս ֆուտբոլասերների համար միակ տոնը դա Չեմպիոնների լիգան է, որ հեսա կսկսվի այդ հիմնը, այդ խաղերը, այդ գոլերը, ասեք որ սպասում եք Չեմպիոնների լիգային։ Այո, ասացին, այո, բոլոր այն տղաները, ովքեր ճունեն դեռ ընկերուհի, եւ իհարկե այն տղաները, ովքեր ունեն QR կոդ ու իրենց ընկերուհիներն էլ ունեն QR կոդ ու ստիպված պետք է դենց էշտեղ էր այդան, չգիտես խի։ Դե ինչ, ես ձեզ կասեմ 3 խաղերի կանխատեսումներ։ Առաջին խաղը հենց Չեմպիոնների լիգայից է։ Զալցբուրգ-Բավարիա։ Զալցբուրգ-Բավարիա հանդիպումը իմ կարծիքով, ու բոլորիս կարծիքով հաղթելու է Բավարիան, չնայած Զալցբուրգը հասել է 1/8 եզրափակիչ, ուզում է ամեն ինչ անի, որ այդ Բավարիայի նման թիմին իր տանը գոնե նվազագույն հաշվով պարտվի, բայց ամեն դեպքում ես ձեզ կարաչարկեմ խաղադրույք, որ խաղում կլինի 3-ից ավել գոլ, որի համար մեր գործընկեր Վիբեթը սահմանել է 1.62 գործակիցը։ Երկրորդ խաղը նույնպես Չեմպիոնների լիգայից է, Sporting Lisbon եւ Manchester City։ Manchester City-ն, այո, համարվում է առաջնության ֆավորիտով, պետք է տանի վերջապես այդ գավաթը։ Sporting-ն էլ դե պետք է ամեն ինչ անի, որպեսզի իրենց հայրենակից Քրիստիանո Ռոնալդոյի ողերիմ թշնամի թիմին, այսինքն Manchester City-ին, զրկի հետագա խաղերին մասնակցել, բայց իմ կարծիքով այդ խաղը Manchester City-ն հաղթելու է, ձեզ կարաչարկեմ խաղադրույք, որ խաղում կլինի 2.5-ից ավել գոլ, որի համար Վիբեթը սահմանել է 1.55 գործակիցը։ Իսկ երրորդ հանդիպումը Եվրոպա լիգայից է, իրար հետ կխաղան Բորուսիա Դորտմունդն ու Գլազգո Ռենջերսը։ Այո, Սիգնալի Դունա Պարկում իմ կարծիքով Բորուսիայի ֆուտբոլիստները ջաղջախից հաղթանակ են տանելու, Հալանդը լիքը գոլ է խփելու, չնայած Ռենջերսի ֆուտբոլիստներն է, ինչպես ասում են, նվերներ չեն, բայց իմ կարծիքով կհաղթի Բորուսիա Դորտմունդը, քանի որ Հայաստանում շատ Բորուսիա Դորտմունդի երկրպագուներ կա, այո, նրանք խաղալու են մեր հայերիս համար։ Ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, Բորուսիայի հաղթանակ -1, որի համար մեր գործընկեր Վիբեթը սահմանել է 1.55 գործակիցը։ Իսկ հիմա հերթահասա Freebet-երին, այս անգամ ևս խաղարկում ենք 5 հատ 10000 դրամ Freebet, որի համար դուք պետք է ինչ անեք, պետք է գուշակեք ամենասպասված խաղերից մեկի հաշիվը՝ PSG եւ Real Madrid։ Մտնում եք մեկնաբանության դաշտ, գրում եք ձեր նախընտրած կոմենտը, ձեր նախընտրած հաշիվը կամ կանխատեսած կամ ինչ որ մեկից լսած, ես էլ եմ գրելու, ես գրելու եմ իհարկե PSG-ի հաղթանակի օկտին ինչ որ մի հաշիվ, որովհետեւ ես Բարսելոնի երկրպագու եմ։ PSG Real խաղի հաշիվը գրելուց հետո կոմենտների դաշտում չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, սեղմել զանգակի կոճակը, լայք անել ու գրել լիքը կոմենտներ։ Ես առաջինն եմ, ես վերջինն եմ, ես երկրորդն եմ, ես հինգերորդն եմ, ես սարնիմն է, ես ծառնիմն է, լիքը կոմենտներ գրեք, ու եթե ուզում եք իմանալ, թե կոմենտները որտեղից է առաջացել, ովքեր են առաջինը կոմենտներ գրել, ասեմ, Ռաֆայել Իրանոսյանը կասի, հաղորդումը մինչև վերջ նայեք, վերջում Ռաֆոն ամեն ինչ կասի, մենք առաջինն ենք հաղորդման շրջանակում, թե կոմենտները ընդհանրապես որտեղից են առաջացել։ Չենք մոռանում մեր հեռախոսներում ներբեռնել Easy Wallet հավելվածը, որովհետև շատ հեշտ է, շատ պարզ, առցանց վճարումներ, փոխանցումներ, կանխիկացում, ամեն ինչ շատ հեշտ է, պարզ է, արագա ձեր Vibet-ի հաշիվում էլ կարող եք դուք գումարը փոխանցել Easy Wallet հավելվածով եւ կանխիկացնել ձեր Easy Wallet-ում, դա դրամապանակա հեռախոսի մեջ է լինում, ապահով, այնենց որ հենց հիմա քաշեք Easy Wallet հավելվածը եւ հիշեք, մենք միայն հաճույքի համար։ Պետրոս ջան, սկսում ենք երկրորդ խաղակեսը, քանի որ ես գիտեի, որ դու սենց ես անելու, չասեցի էլ, բայց մենք ունենք ամառասմա հին պապական բանա, կրվող, փակվող վիճակ, հա, բայց ունենք նաև գրական կերպով ունենք ջեքփոտ։ Ինչա ներկայացնում ջեքփոտը Իրանից, ով պարտվում է 10000 հ դրամ նետում է մեր ջեքփոտյան Easy Wallet Kashiroki մեր Cyber Hub-ի edge-ին, որը մենք ամեն 5 հաղորդում ենք խաղարկում ենք եւ մարդիկ հետեւելով մեզ մեր Cyber Hub-ի Instagram-ի edge-ին, մեր YouTube-յան ալիքներին կարող են իմանալ, թե ինչպես կարող են մեր Freebet-երը հաղթել, այնպես որ ես
խորհուրդ եմ տալիս հետևել մեր բոլոր էջերին, հետևեք եւ դուք իմանաք այդ 10000 դրամը ոնց եք տիրանալու։ Այսինքն ես պարտվեցի, ես կնետեմ, բայց ոչինչ, նայեք, ես ձան պասը տվեց ու չստացվեց ամեն ինչ։ Մի հատ գոնը գոլ, խայտարակ կնոյդ, ոնց է կոչում գոլը, պատվի գոլ, այո, այդ մի հատը որ խայտարակ բանից հետո բանա լինում։ Պետրոս ջան, ուզում եմ մի քիչ ֆուտբոլից խոսանք, որտեվ իրականում մեր հետևորդների մեծ մասը ֆուտբոլային են, իսկ շատ ժամանակ մեզ հյուրեր են լինում, որ իրանք շատ են սիրում ֆուտբոլը, բայց ֆուտբոլային չեն։ Ուզում եմ մի քիչ խոսած ֆուտբոլից, ազգային հավաքականից եւ ընդհանրապես ուզում եմ մի քիչ պատմես, ինչ պլաններ ունես ազգային հավաքականի հետ կապված, առաջարկ ունես, չունես, երբ կլինի նորություններ, որովհետեւ դու իրականում բարձր կարգի ֆուտբոլիստ ես ու քեզ մենք շատ ուրախ կլինենք տեսնել ազգային հավաքականում։ Հիմա կոնկրետ սպասում եմ ինչ-որ առաջարկի եվրոպական թիմերից, եվրոպական առաջնություններից։ Հիմա ագենտներ կան, որ աշխատում են, բայց ինչ-որ կոնկրետ բան չկա այս պահին։ Շատ ուրախ կլինեմ, որպեսզի նորից հրավիրեմ Հայաստանի ազգային հավաքական յուրաքանչյուր ֆուտբոլիստի համար ամենակարևոր նպատակներից է։ Յուրաքանչյուր չէ, կներես, որ ընդհատում եմ, յուրաքանչյուր չէ, մենք ունենք ֆուտբոլիստներ, որոնք երազում են խաղան Ռուսաստանի հավաքականում, բայց մեր դրոշը չպաշտպանեն, իրանց հերերը նստում ստենդը կենաստեն են խմում Հայաստանի հետ կապված, չէ, մահացած զինվորների համար, Հայաստանի բանակի համար, հայոց դրոշի համար, բայց իրանց երեխեքը խաղում են Ռուսաստանի ազգային հավաքականում, մենք այդպես ֆուտբոլիստներ չենք ճանաչում, այդպես հայեր չենք ճանաչում ու հետ ուզում են մոտիկ լինեն, էլի, ասեմ ավելին, էլի, դու հայ ես ու ես հպարտանում եմ քեզնով, որ դու նման գաղափար ունես Հայաստանի ազգային հավաքականի եւ հայոց դրոշի հետ կապված։ Առաջարկ ունես այս պահին, թե ոչ։ Այս պահին բանակցություններ են գնում մի քանի թիմի հետ։ Իսկ ազգային հավաքականում։ Դե ազգային հավաքականում Մարտինը, Մարտինը խաղը։ Մարտինը, Մարտինը, Մարտինով էր։ Մարտինը ընկերական խաղ կա։ Ընկերական, որը կա Նորվեգիայի հետ։ Ահա։ Դու հրավիրված ես։ Չէ, հիմա պարզ չի դեռ։ Օլո։ Ժամանակ շատ վատ է, տեսնամ։ Երկու շաբաթ շուտ։ Իմանանք արդեն, այո։ Բայց դու լավ մարզաշրջան ես անցկացնում, վնասվածքդ մի փոքր քեզ խանգարեց, բայց վստահ եմ, որ դու դեռ շանս կունենաս ներկայանալու։ Նորվեգիա շատ դժվար է լինելու, ինչ իհարկե փորձնական է բնականաբար ընկերական խաղերը, բայց ինչ արդյունք ես դու ակնկալում մեր հավաքականի տղաներից։ Հիմնականում ընկերական խաղերը այդքան ասում եմ, որ կարևորը արդյունքը չի, կարևորը այդ ժամանակ մարզիչով ինչ-որ սխեմաներ է փորձում, խաղացողներին է փորձում, բայց իհարկե միշտ էլ կապչունի արդյունք կարևոր է, թե չէ, բայց լավ արդյունքը միշտ էլ ուրախացնում է երկրպագուներին, որտեղ ամբողջ աշխարհից շատ հայ երկրպագուներ են նայում։ Ես էլ էի սխեմա փորձում, 4-0 կրվում եմ։ Ինչի՞ շատ ուրախալի կլինի, որ լավ արդյունք գրանցենք։ Իսկ մտածել եք Հալանդինով ապահելու։ Մարի չէ պետք ասել։ Ու այդ մարի չէ պետք պահի, որտեղ ուրիշ ձև չկա։ Երկոքեր սնայպեր, Ուկրաինկա, դες պատվիրելու են։ Որ Հալանդի պայն, Հալանդը դե բնականաբար կգա այդ խաղին։ Իսկ եթե չեմ սխալվում, Մարտին հանդիպում ունենք։ Ինչ Մարտին։ Մա ինչ Մարտինը։ Իսկ մայ մատ բանկ այն։ Ես TikTok-ում նոր եմ գրանցել, որպես մի տղա կասմ, Սայատ Նովա, ասում Սայատ Նովա։ Հիմա այդ ասում Մարտին հանդիպում ունի, ինչ Մարտին։ Մեն Մարտինը, Մարտիննա բաննա, բակնա Վազգեն Սարգսյանի մարզադաշտի բանը։ Այտենց Մարտինը հանդիպում ունենք, ճիշտ է։ Եվ մեր ֆուտբոլիստներին, ովքեր ժամանակին խաղացել են եւ մեզ ներդրում ունեն Հայաստանի ազգային հավաքականի պատմության մեջ, հաղթանակների մեջ, հրավիրել են որպես հրաժեշտի խաղ։ Տեղեկ ես դրա մասին։ Չէ, անկած ճիշտ։ Ես կա գախն ինֆորմացիա մասին ֆեդերացիայից ասել են, արի չխոսանք, արի մոռանանք։ Այս դրա մասին որ եղել է, ջնջում ենք Եվրոպայից մեզ չի նայում։ Մի օգնեք մեզ այս բանին, շատ ուրիշ վիճակ է, հասկացա։ Պետրոս ջան, մի քիչ նաև ուզում խոսաս քո ակումբի մասին, ինչ եթե նույնիսկ եվրոպական բարձր ակումբներից չստացար առաջարկ ու մնացիր Նոաում, որտեղ քեզ հարմարա, լավ է։ Ինչ ունեք Եվրոպայում ասելու, բացի Հայաստանի առաջնությունից այս տարի։ Այս տարի նախ պետք է շարունակենք մրցաշրջանը ու կարողանանք նստեղ զբաղացնել, որ կարողանանք եվրոպական առաջնությունը խաղանք, եվրոպական ավելի շուտ առաջնություն չէ։ Եվրոպայի առաջնությունը։ Եվրոպայի լիգայում։ Եվ այս պահին որտեղ ունեք։ Այս պահին 4-րդ։ Քանի գոլ ես խփել։ 9 խաղից խփել եմ։ Մի գոլ։ 4 գոլ, 3 գոլային փոխանցում։ Ահա, այդ վատ ռեզուլտատ չի, այո։ Իսկ Սևան ակումբի հետ, Սևան ակումբը հանած եղա 4-րդ տեղ, թե Սևան ակումբը կա դեռ։
Չկա Սևան, չկա Սևան ակումբը, Սևանը տվել ենք, սո։ Դուրս է եկել արդեն Սևան ակումբը, Սևան ակումբը երևի հանա։ Սևան Ատամա է։ Սևան Ատամա այլևս չկա Հայաստանի առաջնությունում, իսկ Դոնարումա շարունակում է պահել, այո, Բերեզովսկից գեժ բեթար։ Հասկացա ձեզ, այո, դե բնականաբար 4-տեղը արդեն կմասնակցեք ու վստահեմ, որ շատ մեծ առավելություններ կունենաք մնացած ակումբների հանդեպ։ Իսկ ինչ կասես Ալաշկերտից, ուզում եմ մի փոքր Ալաշկերտից խոսաս, ակումբ, որը Վիբետ պրեմիեր լիգայի մեջ գրավեց առաջի տեղ և որակավորման մի հատ փուլ անցավ, որը ոչ մի ակումբ դեռ չէր հաղթահարել և գնաց այդ որակավորման փուլում, չգիտեմ, շատ վատ ռեզուլտատներ է ցույց տալիս, շատ վատ արդյունքներ և Հայաստանի առաջնությունում էլ 6-րդ տեղ, չէ՞ թե չեմ սխալվում։ 5-րդ։ Դե ոչինչ, Սևանը դուրս է եկել 5-րդ տեղ, դա չէ՞ 6-րդ տեղ կլեր։ Հասկացա, ի՞նչն է պատճառը այդ թիմում, որ ունենք լավ արդյունքներ, բայց չունենք հետագա արդյունքներ։ Այդքանով սահմանափակվեցինք, այսինքն այդ էր մեր ակումբների ցանկությունը, նպատակը, ի՞նչ է, ի՞նչ ենք մենք ուզում ընդհանրապես աշխարհից, Եվրոպայից ի՞նչ ենք ուզում։ Դե առաջին նպատակը, որպեսի խաղանք, որպեսի մտնեինք խմբային փուլ և Ալաշկերտին հաջողվեց առաջին անգամ պատմության մեջ։ Կամո Հովանիսյանը օգնեց, Կամոն օգնեց, դա գնաց տղեք, գնացին բան, լավա թիմից դրամար հանի գնաց Աստան այդ տեղ տղեն, կոնտրակտը խզին, հիմա Եժան գնաց է խաղում այսին։ Եվ ի՞նչն է պատճառը, այդ էլ հարցնեմ քեզ որպես ֆուտբոլիստ եմ, ասում պրոֆեսիոնալ, ի՞նչն է պատճառը, որ այդ պատճառի մասին ես չեմ կարող խոսեմ, որովհետև իմ թիմը չի, ես այդ թիմում չեմ, ներքին խաղացած տեղյակ չեմ, բայց վստահ եմ, որ Ալաշկերտը շատ լավ թիմ է և կարող է լավ արդյունք գրանցել։ Լավատես, համեստ, գեղեցիկ ժպիտով, Պետրոսը հաղթումը 4-0 անխնա, պատկերացնում եք ինչ արնում, այս հենց էլ տենց ապրում ենք էլի։ Վերջի րոպեներն են ընթանում, այո, վերջի րոպեները, բայց ոչինչ, ես գոնե մի հատ Ինչ չէ եմ անում, խաղեց հետո ես Ստեր Պետրոսի հետ խամ հնարություն կունենամ խաղալու, բարև ձեզ, հարգելի ինձ, կլուբը փագա, մուտքը զույգերով է, բանա, շնորհակալություն բոլորին, որ մեզ հետևում էիք, շնորհակալություն, որ հետևեցիք, նույնիսկ 4-0 պարտության դեպքում ես վստահ եմ, որ դուք ինձ եք երկրպագում, Պետրոս ջան, շնորհակալություն, որ եկար մեր հաղորդման հյուր, ես հենց հիմա, քանի որ պարտվել եմ, բնականաբար 10,000 դրամ իմ հեռախոսը միշտ պատրաստ է, որտեղ ես միշտ պարտվում եմ, 10,000 դրամ Easy Wallet ծրագրի միջոցով, հավելվածի միջոցով, որ արդեն իմ սմարթֆոնի մեջ կա, ես հենց հիմա 10,000 դրամ կփոխանցեմ մեր Cyber Hub-ի edge-ին, որը կխաղարկենք ամեն 5 հաղորդումում մեկ, ես դուք հետևելով մեր Cyber Hub-ի Instagram-յան edge-ին, հետևելով մեր YouTube-յան ալիքին, դուք կիմանաք, թե ինչպես կարող եք շահել և FreeBet-եր, և շահել 50,000 դրամ մեր ամենամսյա jackpot-ը, ես հենց հիմա փոխանցում եմ, ուզում դու նայես վերջի շտրիխը, նետեցինք jackpot, մենք խաղարկենք այդ jackpot-ը, իսկ դուք հետևեք մեր էջերին, շնորհակալություն ողջերս, որ եկա մեր սուր, մենք ես մաղթում ենք նորանոր հաջողություններ, նոր ակումբներում մեծ կոնտրակտներ, իսկ մենք շարունակենք հաջորդ անգամ։